Բան նախագա դուք ասցիք որ մանրամասների մեջ չեք ուզում մտնել, բայց այնուամենայնիվ միջանցքը որը մեզանից ուզում են։ Ինչի՞ է դա այդքան կարևոր եւ ում համար է դա այդքան կարևոր։ Ես դա էլ չգիտեմ, դուք էլ ես էլ չենք դրա ինֆորմացիան էլ չենք տիրապետում, հազարում մի տարբեր բաներ ենք ստանում։ Ուզածները միջանցք չի, ուզածները չգիտեմ ընդամենը ճանապարհ է եւ հազարում մի հատ է եղել։ Ո՞վ ասեց որ վերջնական որոշում է կայացվել։ Հենց դրա մասին, հենց միջանցքի արդիվ նույնիսկ։ Ինձ համար հստակ է դելիմիտացիայի եւ դեմարկացիայի խնդիրը։ Մի օր պիտի լինի դա։ Մի քիչ այս կողմ, մի քիչ այն կողմ, դա պիտի լինի, պետությունները չեն կարող առանց դրա։ Սա հստակ է։ Էլի մանրամասները չգիտեն։ Մեկը մեզ բլուրի համար կվիճեն, չգիտեմ, այս ծորակի համար կվիճեն, դա միշտ է լինում։ Ինչպիսի քարտեզներով կլուծեն, դա լինելու է։ Իսկ միջանցքի մասին ես ով կարող ասել, ինչ է լինելու։ Որքան գուցե այն մարդիկ, որոնք տիրապետում են ինֆորմացիային, շատ լավ գիտեն ինչ է լինելու, չգիտեմ ես չգիտեմ։ Բայց չէ, խորհրդարանական ինստիտուցիոնալ ընդդիմությունը այդ գործիքակազմը ունի, կանչել վարչապետին պարլամենտ եւ ասել հələ պատմի ինչա կատարվում։ Հա, որ կանչեն, հետո իրար վրա շշեր շպրտեն։ Իսկ ինչու չեն կանչում։ Դե թող անդեն, ես ոչ պատգամավոր եմ, ոչ իրանց գործը դա է։ Մենք հիմա խորհրդարան էլ չունենք։ Եթե գալիս է մի ֆրակցիա, ինչ որոշում ուզում դակում գնում է, ինչ խորհրդարան։ Խորհրդարանը հենց խորհրդակցելու տեղն է, վիճելու տեղն է, կոմպրոմիսի գալու տեղն է։ Կներեք, այդ հարցերը սխալ հասցեով եք ուղղում։